որոշակի պատավորվածություններ արտաքին աշխարհին առջև եւ լինելով բանակցային գործընթացի մաս, նա չի կարող մերժել եւ հերքել ազգերի ինքնորոշման սկզբունքը։ Բայց դրա դեմը առնելով նա ասում է, օքեյ, մենք անց ենք ասնում հանրաքվե, բայց հանրաքվեում մասնակցում է ամբողջ Ադրբեջանի բնակչությունը, այսինքն 7-8 միլիոն անոց Ադրբեջան եւ 180 հազար անոց Արցախ, եւ բնականա, որ հանրաքվեի այս ծառթունքները ակնհայտ են։ Ու դրանով նա պահպանում է իր պետությունը, այսպես ասած, բանով։ Իսկ հայկական կողմը պնդում է, ասում է, ոչ, որովհետև հանրաքվեն պետք է տեղի ունենա սովետական օրենքով, որովհետև անջատումը տեղի է ունեցել սովետական ժամանակ, իսկ սովետական օրենքով ինքնավար մարզերը, այսինքն հանրաքվեն, երբ որ անցկացվում էր սովետական միությունից անջատվելու, ինքնավար մարզերում առանձին պետք է անցկացվեր իրենց սեփական հանրաքվեն, իրանք ուզում են մնան սովետական միության կազմում, նրանք ուզում են դուրս գան այդ, այսպես ասած, մայր հանրապետության հետ, հա, հենց ոնց որ Աբխազիան, Օսեթիան, Արցախը եւ Նախիջևանը Ադրբեջանի պարագայում։ Այդ դեպքում հանրաքվեն պետք է անցնի հենց բուն Արցախում, ուստեղ այս թեման է, չգիտեմ Սերսարքսյանը ինչ էր մանիպուլացնում, այնուամենայնիվ Մանդիդյան սկզբունքներում խոսքը գնում էր հանրաքվեի մասին, բայց ինչպես Սերսարքսյանը ասաց, դրա մանրամասները, այսինքն ինչ տեսք է ունենալու հանրաքվեն, ով է մասնակցելու այդ հանրաքվեյում, դա թողել էին հետագայում, որովհետև մինչև հանրաքվեն հենց շատ ու շատ հարցեր պետք է քննարկված եւ հստակեցված լինեին, դրան, այսինքն հանրաքվեն դա վերջի, այսպես ասած, կետն էր այդ ամբողջ գործընթացի, եւ մինչև հանրաքվեն տեղի չունենար, Քարմաճառը եւ Բերձորը մնում էին Հայաստանի հայկական կողմի հսկողության տակ, եւ դա լինելու էր այն երաշխիքը, որ Ադրբեջանը վերջի մոմենտին չի փոշմանի ու չի ասի, ես իմ տարածքները ստացա, սյոր, ոչ մի հանրաքվե հաջող։ Հասկացաք, այսպես էլ ոչ մի մանիպուլյացիայի մասին խոսք չի գնում, որովհետև այդ ամեն ինչը քննարկվում էր կամ քննարկման առարկա դառնալու պլանի մեջ էր, բայց ոչ մի փաստաթուղթ դրա վերաբերյալ ստորագրված չկար, դա ընդամենը այն կետերն էր, որոնք պետք է լուծված լինեին մինչև, այսպես ասած, մեծ խաղաղ պայմանագիր, որը Ադրբեջանը այդքան շատ հիշատակում է։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը վերջին հարցազրույցում ասաց, որ մենք պատրաստ ենք Ադրբեջանի հետ գնալ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների, դուք ինչ ինքեր եք տեսնում դրա համար, որքան էլ ողջամիտ համարում, ինչ պայմաններով եւ որ փուլում պետք է մեր նմանվելությունները։ Առաջերթին Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած եւ պատրաստակամություն հայտնած ոչ մի գործողությունը ես ողջամիտ չեմ գտնում վերոնշյալ պատճառներով, որտեղ նա դիլետանտիզմը անքան բարձր մակարդակ է, որ նա խոսում է բաներից, որից բացարձակապես ոչ մի պատկերացում չունի, ընդհանրում է պայմանագիրը պատրաստելու, ինքը գալու է ստորագրությունը դնի ու դրանով խաղաղության էռան բաց, դա այնպես չի, և ոչ մի գործողություն, որում նա պատրաստակամ է կամ որը նա նախաձեռնում է, ես ողջամիտ չեմ համարում։ Երկրորդը, Ադրբեջանն էլ է պատրաստ խաղ պայմանագիր կնքի, բայց նա ունի պայմաններ, ու մենք չենք հասկանում մինչև վերջ Փաշինյանը այդ պայմանները ընդունում է, թե չի ընդունում, որտեղ նա չի ասում, որ գիտեք ինչ, ես պատրաստ եմ գնամ խաղ բանակցությունների և ստորագրելու խաղ պայմանագիր, բայց սա ես անելու եմ կամ հակառակը չեմ անելու, որտեղ Ադրբեջանը ասում է, որ մենք պատրաստ ենք գնանք խաղ պայմանագիր կնքելու, բայց Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, պետք է ճանաչի Արցախը որպես Ադրբեջանի մաս, պետք է ամրապնդի այսօրվա բանը, տարածաշրջանային արխիվի տուրան, այսինքն Հայաստանի Հանրապետությունից կծած մասերն էլ մնում Ադրբեջանին, և հրաժարվի ցեղասպանության ճանաչումից, այդ էլ Թուրքիայի, այսպես ասած, բանը,
միջնորդավճարն է։ Թեման շարունակելով, կներեք, նաև ասեց, որ 92 թվականի ԱՊՀ համաձայնագրով են երկու լավ է, Սերժ Սարգսյան այնքան մանրամասն դրա մասին խոսել է, չկրկնվեմ էլ։ Ու իսկ Փաշինյանը ես պատրաստ եմ ստորագրել պայմանագիր։ Հիմա սա է պայմանագիրը, դու պատրաստ ես այդ փաստաթուղթ ստորագրես, թե չէ հստակ կա պատասխանի, մենք իմանանք։ Դե դու ունես ինչ-որ քո պայմաններ, որը պահում ես գաղտնիության մեջ, որ հանկարծաները չիմանան և չխափանեն քո վեհ բաները, նախաձեռնությունները, պլանները, ես չգիտեմ, նախագծերը։ Ինչ որ էլի ասելը մի բանը, անելը լրիվ ուրիշ բանը։ Այս տղամարդու բոլոր քայլերը, այն որ առաջի անգամ լեննականից որ դուրս ոտը գցեց, դա ապակառուցողական, քանդողական, կործանարար նախաձեռնություններ են։ Այդ մարդը մի անգամ քարը քարի վրա չդրեց, ասեց, «Էսը ես եմ կառուցել, էսը իմ լուման մեր պետականաշինության մեջ»։ Ինքը մեյան քանդում է։ Ու բնականաբար պայմանագրի մեջ չի լինելու ոչ մի կետ, որը բավարարելու է Հայաստանի Հանրապետության շահերին և հայ ժողովրդի շահերին, բնականաբար։